Ռուսաստանի Դաշնությունում Հայաստանի դեսպանության վարչական շենքում տեղի ունեցավ պարգևատրման հանդիսավոր արարողություն, որին մասնակցում էր Ռուսաստանում Հայաստանի արտակարգ և լիազոր դեսպան Վարդան Տողանյանը։ Ռուսաստանում Հայաստանի վ](/h/v/s/t/k/n/n/t/n/n/t/n/n/t/n/n/t/n/n/t/n/n/t/n/n/t/n/n/t/n/n/t/n/n/t/n/n/t/n/n/t/n/n/t/n/n/t/n/n/t/n/n/t/n/n/t/n/n/t/n/n/t/n/n/t/n/n/t/n/n/t/n/n/t/n/n/t վոգրերը եւ Վարդան Տողանյանը եւ Էրգար Արևշաթյանը իրենց խոսքում շնորակալություն հայտնեցին Ռուսաստանի հայ համայնքի ներկայացուցիչներին դժվարին պահին հայրենակիցներին աջակցելու համար ընդգծելով որ այդ մտոչումը լավ օրինակ է ողջ հայության համար Դեկտեմբերի 18-ի 3:00-յան ոսկետապ գյուղի մի բնակիչ 102-ը զանգել ու հայտնել, որ ինչ-որ մեկը պատուհանով իրենց տուն ե մտել եւ այժմ գտնվում է տանը։ Գողության մասին հաղորդումը ոստիկանության Արարատի բաժնում ստացվեց օպերատիվ կառավարման կենտրոնից։ Տունը գյուղի Վասպուրական փողոցում էր։ Հարկավոր էր ոպե առաջ դեպքի վայր հասնել զարգացումներն անկանխատեսելի էին, ամեն վարկյանը կարող էր ճակատագրական լինել։ Օպերատիվ խումբն դան հապաղ մեց ոսկետապ, փախստի հնարավոր տարբերակները բացառելու ն կո ոստիկանների մի մասը դարանակալեց տան մոտ՝ մյուսները ներս մտան։ 43-րդ հատամարտը, որն ինչպես պարզվեց Երևանից էր Արաբկիր համայնքի բնակիչ Բերման յենթարկվեց ոստիկանության Արարատի բաժին։ Նա ներգրավվել է նախաքննական մարմնին ու ձերբակալվել։ Դեպքի հանգամանքները պարզվում են հարուցված քրիական գործի շրջանակերում ձեռնարկվող միջոցառումներով։ Դեկտեմբերի 15-ի գիշերը ժամը 1:30-ին Սահմաններում Երեբունի բժշկական կենտրոնից ոստիկանության Շենգավիթի բաժին հաղորդում էր ստացվել, որ շտապօգնության խումբը կրծքավանդակի ցախկեսի կտրած ցակած վերք ախտորոշմամբ Նորագավիթի 2-րդ փողոցից բուժօգնությանը տեղափոխել 37-րդ տղամարդու։ Տուժողը ըստ բժշկի տեղեկանքի վիճակի չեր բացատրություն տալու։ Գատարվացի վերաբերյալ նրանից որևէ բան իմանալ չհնար էր։ Ոստիկանության Շենգավիթի բաժնի եւ Չարբախի բա Մատեղ իրականացրած օպերատիվ հետախուզական միջոցառումներով բարձեցին Որոթանավականի փողոցի տներից մեկում 37-րդ տղամարդու, որ Տաքսու Վարորթ է, եւ տաքսի պատվիրած 18-րդ տղայի ու նրա 56-րդ հոր միջև վեճ էր տեղի ունեցել։ Այդ ընթացքում 18-րդ յերիտասարդը դանակահարել էր Տաքսու Վարորթին։ Ըստ նախնական տվյալների, մարդնական վնասված կցած տղամարդը հերացել էր հիշյալ տնից եւ այլ վայրում քաղաքացիներից օկնություն խնդրել։ Նույն օրը 56-րդ տղամարդն ու նրա 18 համяորթին Բերման ենթարկվեցին ոստիկանության Շենգավիթի բաժին ու ձերբակալվեցին այնուհետև երիտասարդը նաև կալանավորվեց ձերնարկում են միջոցառումներ հանցագործության գործիկը հայտնաբերելու ուղությամբ դեպքի արդիվ հարուցված քրեական գործի նախաքննությունը շարունակվում է Դեկտեմբերի 14-ին ոստիկանության կենտրոնական բաժին քրեական հետախուզներ Նապոլյնի թմրաշուժան առրյուն համերաբերյալ օպերատիվ ճանապարհով ձերբերած տվյալներն իրացրին բաժնի համայնքային ոստիկանների հետ։ Չայկովսկու փողոցից Բերմանի ենթարկելով մի քանի յերիտասարդի։ Նրանցից երկուսի խուզարկությամբ տարբեր քաշերով 마리후անայի նմանող զանգվածներ հայտնաբերվեցին։ Ձննված նաև վայրը, որտեղից նրանք Բերման էին ենթարկվել։ Հայտնաբերվեցին 마리후անայի և մեթամֆետամինի նմանող զանգվածներ ընդհանուր 113 գրամից ավելի քաշ Ինչպես եւ կաթուցիշներ։ Դեկտեմբերի 15-ին ոստիկանության կենտրոնական բաժնում քրեական գործ հարուցվեց, որի շրջանակներում ձernարկված օպերատիվ հետախուզական միջոցառումների շնորհիվ փաստական տվյալներ ձեռք բերվեցին, որ երիտասարդին մեթամֆետամինն իրացրել է Օտարեգրացի 53-րդ թաղամարտ։ Դեկտեմբերի 16-ին զննված նրա բնակության վայրը հայտնաբերվեցին մեթամֆետամինով փաթեթներ ընդհանուր 5 գրամից ավելի քաշով։ 53-րդ թաղամարտը Բերման ենթարկվեց բաժին, նա կալանավորվել է։ Հարուցված քր նախաքաննությունը շարունակվում է Ոստիկանության Երևան քաղաքի վարչության քրեական հետախուզության բաժնի ծառայողները համագործակցելով Արապգիրի բաժնի ղորց ընկերների հետ դեկտեմբերի 17-ին ժամը 17:30-ի սահմաններում հrazdani kirchi ծառապգիրի բաժին բերման ենթարկեցին 30 եւ 43 տարեկան երկու տղամարդու, որոնցից մեկը Երևանի Մյուս է Էջմիածնի բնակիչ էր։ 30-ամյա տղամարդու անձնական խոզարկությամբ հայտնաբերվեց 3 փաթեծ թմբրամիջոցին նմանվող դեղնականաչավուն զանգվածով՝ ու կաթուցիչներ, իսկ 43-ամյա տղամարդու անձնական խոզարկությամբ նմանատիպ զանգվածով հինգ փաթեթ ու կաթուցիջ։ Բարձրը որ ժամը 17-ին Հրաստանի গিրջում իջ միասնի 43-ամյա միա բնակիչը Մայրաքաղաքում բնակվող 30-ամյա տղամարդուն թմբրամիջոց է իրածրել։ Նշանակվել է դատանյութագիտական փորձակնություն, հարուցվել է քրեական գործ թմբրանյութն իրածնողը զերփակալվելը հանգամանքները նախաքննությամբ པարզվում են։ Պոստիկանության տարածքային ստորաբաժանումների ծառայողները հետևողականորեն շարունակում են բնակչության հետ բացատրական աշխատանք իրականացնել։ Վերջին օրերին հատկապես արդյունավետ էր Պոստիկանության Արմավիրի Բաժնի ծառայողների բացատրական աշխատանքը, ինչի շնորհիվ Բաժնում արձանագրվել է Գալաշնիկովի Իկնաձիքի ատրճանակի, Հրաչանի Պայթուսիչով, Նռնակի, Տարբեր դրամաչափի ու հրազենների մի քանի 100 փամփուշտի, ինչպես եւ այլ ռազմամթերքի կամավոր հանձնման դեպքեր։ Հրաչանի եւ փամփուշտների կամավոր հանձնում դեպքի արձանագրվել նաեվ ոստիկանության Արմավիրի մարզային վարչության մեծամորի բաժնում։ กալաշնիկովի Իգնազիքի կամավոր հանձնման Արոմով արտունավետը նաեվ ոստիկանության Կոտայքի բաժնի ղարնեի բաժանմունքի ծառայողների բացատրական աշխատանքը։ Արթիկի ոստիկանների բացատրական աշխատանքի շնորհիվ իևս բաժնում արձանագրվել է գորցարանային համարով Ապորինի Հերացանի կամավոր հանձնման դեպք։ Ոստիկանության Երևան քաղաքի վարչությանը Բունու և Խանաքերձեյթունի բաժինների ծառայողների բացատրական աշխ Ստորաբաժանումներում արձանագրվել են ապօրինի պահվող ատրճանակների եւ զինամթերքի այդ թվում պայթուցիչներով նռնակների կամավոր հանձնման դեպքեր։ Ապօրինի պահվող հրաչանների պայթուցիչներով նռնակների մեծ քանակությամբ տարբեր դրամաչափի փամփուշտների եւ այլ զինամթերքի կամավոր հանձնման դեպքեր են արձանագրվել նաեւ ոստիկանության արաբգիրի կենտրոնականի եւ մետրոպոլիտենի պահպանության բաժնի ցարայողների բացատրական աշխատանքի շնորհիվ։ Նշանակվել են փորձակնություններ, կրկին հորդորում ենք ապօրինի Ողջենք զինամթերքը կամավոր ներգրացնել ոստիկանություն քրեական պատասխանատվությունից խուսափելու համար։ Տեսագրությունուն падկերված անձը կասկածվում է մարդկոցներ գողանալու մեջ, նրա ինքնության կամ գտնվելու վայրի մասին տեղեկություն ունեցողներին խնդրում են դիմել ոստիկանության կենտրոնական կամ մոտակա բաժին կամ զանգահարել 102 հեռախոսահամարով։ Տեղեկություն հայտնող անձի գաղտնիությունը երաշխավորվում է։